Ամեն շաբաթ Սուրբ Գայանե վանքինգից այս փոքրիկ սրահում հավաքվում են մի խումբ երիտասարդներ ու հոգևոր հայրերի հետ զրուցում քրիստոնեության մասին, քննարկում երիտասարդներին հուզող արդիական խնդիրներ։ Նախաձեռնության հեղինակ Սերյան Սարգսակ Ղազարյանը 1 տարի առաջ ծանոթանալով Մալաթիայի Սուրբ Աստվածածին եկեղեցու երիտասարդաց միության անդամների հետ որոշեց իրականացնել այնպիսի մի ծրագիր, որը նրանց կփոխանցի քրիստոնեական գիտելիքներ։ Հոգևոր հայրերի օրհնությամբ մի խումբ երիտասարդ սարկավագների ջանքերով տարբեր եկեղեցիներում կյանքի կոչվեց մանանա ծրագիրը։ Բնականաբար այդ ժամանակ մենք չենք կարող երևակալ, որ մանանան այսպիսի ընթացք կստանա, որոշակիորեն փորձում ենք օրվա երիտասարդությանը լսել եւ նաեւ ներկայացնել այդ թեմայի վերաբերյալ եկեղեցու դիրքորոշումը։ Ծնունդ առնելով Մալաթիայի Սուրբ Աստվածածին եկեղեցում մանանա ծրագիրը շատ արագ ընդլայնեց գործունեության շրջանակը։ Այսօր արդեն այն իրականացվում է Արգավանդի Սուրբ Սարգիս, Ջրվեժի Սուրբ Կաթողիկե, Սուրբ Զորավոր, Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցում ու Հայորդյաց տանը, ինչպես նաև Էջմիածնի Սուրբ Գայանե ու Սուրբ Շողակաթ վանքերում։ Ժամանակի ընթացքում այնպես է ստացվել, որ բազում երիտասարդներ, ովքեր ավելի աթեիստական ճակերտների մեջ ասեմ հայացքներ ունեին կրոնի եւ քրիստոնեության վերաբերյալ, այսօր մանանայի ամենաակտիվ անդամներից եւ մասնակիցներից են, ամենաշատ հարց տվողների թվում են, օգտագնացությունների առաջատարներից են, աղոթքների ժամանակ ամենաջերմեռանդ աղոթողներն են, ի վերջո քրիստոնյաներ են եւ հավատում ենք, որ Աստված այդ հրաշքները կարողանում է գործել։ Տաթևիկ Աղաբաբյանն այստեղ է եկել ծանոթանալու մեր եկեղեցու դավանանքին եւ ավանդույթներին։ Մինչ այս շատ քիչ ու չհամակարգված գիտելիքներ ուներ քրիստոնեության մասին։ Ծրագրի շնորհիվ արագացավ մկրտությունը իմ, որովհետև մինչ այդ մկրտված չէի, դա արագացրեց եւ բազմաթիվ գիտելիքներ, որ ասենք թեկուզ տարական բաներ կապված մատաղի հետ, առասարակ ցանկացած բանի մոնվարերը, ամեն ինչի խաչակնքելուց սկսած, որ հարցեր են, որոնք թվում է պարզ են, բայց չէ, անպայման պիտի հարցնես, իմանաս եւ ամեն բան փոխվեց։ Ով էր Քրիստոս, ինչու աշխարհ եկավ, չարչարանքների ենթարկվեց ու խաչվեց։ Այս շաբաթ Հիսուս Քրիստոս որդի Աստուծո թեմայով քննարկման բանախոսն էր Տեր Նաթան եպիսկոպոս Հովհաննիսյանը։ Չկա եկեղեցի առանց երիտասարդության, սակայն սրան պիտի ավելացնեմ, որ չկա երիտասարդ առանց եկեղեցու։ Հավասիկ այս է, որ մենք ուզում ենք համատեղել եւ ավելի լիարժեք դարձնելու համար մեր հասարակության կյանքը, որովհետեւ երբ որ մենք ասում ենք երիտասարդություն, ապա մենք այդ երիտասարդություն հասկանում ենք մեր հենց այս օրը։ Երեկը անցած է այլևս, վաղը դեռ պիտի գա։ Մանանան չի սահմանափակվում միայն քննարկումներով ու զրույցներով։ Ծրագրի յուրաքանչյուր փուլի ավարտին կազմակերպվում են ուխտագնացություններ, բնապահպանական զանազան միջոցառումներ, խոկումներ եւ այլն։ Ունեցել ենք նմանատիպ մի աղոթ Սուրբ Շողակաթ վանքում 20-25 երիտասարդների մասնակցությամբ եւ ամբողջ աղոթքը ուղղված է մեր մեջ եւ առհասարակ Հայաստան աշխարհում գոյություն ունող բոլոր հիվանդներին եւ ցավագարներին, բոլոր նրանց, ովքեր նեղության մեջ են եւ աղոթքի ժամանակ հատկապես հիշեցինք, ընթերցեցինք սաղմոսներ բժշկությանը վերաբերվող եւ զրույց այսպես քարոզ ունեցանք, որը հենց վերաբերում էր բժշկությանն ու մարդու մեջ տիրող խաղաղությանը, որը հիվանդությունների հաղթահարման հենց հիմքն է հանդիսանում։ Առաջիկայում սարկավագները մտադիր են մանանա ծրագիրն իրականացնել Երևանի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցում։ Ձեռնամուխ են լինելու ինտերնետային կայքի ստեղծմանը, որտեղ կտեղադրվեն քարոզներ, տեղեկություններ առաջիկա հանդիպումների մասին։ Ծրագրին մասնակցել կարող են ամեն ոք, այցելելով եկեղեցու երիտասարդաց միություն։ Տեղեկություններ կարելի է փնտրել նաև Facebook սոցիալական կայքեջի Մանանա խմբում։